Ինք պատճառ առավոտյան դատարկ ստամոքսին մեղրաջուր օգտագործելու համար։ Հայտնի է, որ մեղրն ամենաօգտակար սննդամթերքներից մեկն է, հարուստ բուժական նշանակությամբ, որի օգտակար հատկությունները ներկայացնում ենք։ Մեղրաջուր պատրաստելու համար անհրաժեշտ է 1 բաժակ գոլջուր, 1 ճաշի գդալ մեղր։ Մեղրը կարելի է ամբողջությամբ չլուծել ջրում, այն հեշտությամբ մարսվում է հենց օրգանիզմում։ Առավոտյան դատարկ ստամոքսին մեղրաջուր ըմպելը օգնում է մաքրել լորձը թոքերից, բուժել մրսածությունը, բրոնխիտը, ուժեղացնել իմունային համակարգը։ Մաքրում է մարսողական տրակտը մակաբույծներից, կլանում է ջուրը երիկամներից, միզամուղի դեր կատարելով։ Հակասնկային և հակաբորբոքային ազդեցություն է գործում։ Մեղրաջուրը պետք է ըմպել թարմ պատրաստված վիճակում, այն նաև փայլ է հաղորդում մաշկին և հանդիսանում է հնագույն կոսմետիկ միջոցներից մեկը։